önce araba, tıra araba. Önceki karasını çağırmayız. Anlaşmadan mi baktık? Sus kıyak kuşak da akşam. Tabii bakarsın. Et kurabı lambayı. Arka lambayı hep sıkıştır. Lütfen bana da resmi sıkıştır. Et kurabı hamle gitmez. You're not hungry, you just eat. Patika lazım, soba zaten. Ben de yiyeceğim, no more. No more, you eat it all. Have a waffle. Waffle, you can't have that kind of waffle. Wait. I want to. Lama ջենք պատրաստում։ Այս շաբաթ արնակից շաբաթն է, բայց ոչ ծնունդն է, ոչ հատուկ առիթն ենք։ Տերաշկին գերա, պոնչիկը գերա, այսօր լամա ջուկ կուտի։ Ուրիշ էլ ինչ ես սիրում։ Տերաշկին եմ սիրում։ Տերաշկին արդեն ցակել։ Ասում եմ, սկսում եմ այս հայկական ալիքը ավելի սիրել։ Այդ չգիտի որ մի հատ էլ պիցա կսարքի երևի քո սիրած ու բրցանք։ Հաց կթխեմ, փոկաչա կթխեմ։ Շաբաթա դարը։ Լավ շաբաթա լինելու իր համար։ Այդպես մատների հաշվը, որը հաշվում ի՞նչ ա ուտում ինքը։ Կարճ է լինելու առնակի շաբաթը։ Լամա ջուն պատրաստում։ Ինչա պետք։ Միսա պետք, գարացած։ Աղացած գարա միս ու տավարը խառնում եմ իրար։ Այդ համը մենք ավել ենք սիրում։ Սովորաբար ի՞նչ ա ճրճրացնում։ Լուսի ջան, թղթով ա ուտում կոնֆետը։ Սովորաբար գարով եմ, աղացած գարան մսով ես, ակում։ Լուսին, չասեցի տալու լացածը։ Not make him cry. Okay, միսը ձեր ցանկությամբ, տավարի միս եք ուզում կամ գարան միս եք ուզում, ոնց ուզում եք, սոխ է պետք տեղը տեղին, սխտոր ըստ ցանկության շատ եք սիրում սխտոր, արդյոք մի ոպես ուզում եմ, շատ եք սիրում, շատ եք դնում, քիչ եք սիրում, ոնց նախընտրում եք համի ուժգնությունը, տենց ասեմ։ Տոմատը պետք, լոլիկի մածուկ։ Լոլիկի մածուկ, tomato paste։ Մի փոքր պահպանվելա կարմիր պղպեղի մածուկա, ես եմ պատրաստել, ամերիկյան, անգլերեն ալիքում ունեմ, ամերիկյան ալիքում, ունեմ տեսահոլովակը, ոնց եմ պատրաստում, եթե ուզում եք այստեղ էլ պատրաստեմ, այնքան հեշտ մի բան է, եթե այնտեղ նայեք արդեն կհասկանաք ոնց եմ պատրաստում։ Դա եմ օգտագործում, սև կղպեղ, կարմիր տակտեղ ու ավելի, գիտեք այս որ տակտեղն է, այստեղ chili flakes են ասում, ոնց որ ավելի խոշոր կարմիր պղպեղա, ոնց որ շրած, մանր աղացածը, խոշոր աղացածը, երկուսից էլ դնում եմ միշտ, մենք կտում ենք սիրում։ Մեր լամաջուն աղը պետ, մաղադանոս է պետ, այդքանը միջուկի համար, հա, ջուր է պետք լինելու, այդքա մազերը տենքով քաշի։ Խմորներ սովորական ջուր, ալյուր, աղ ու քիչ բան եմ դնում, շաքարավազ, կհանես շաքարավազ այդտեղից։ Ես կսկսեմ խմորը պատրաստելը ու ջուրը լավ է, որ գոլ լինի, հա, չի սարել ջուրս։ Ես խմորն եմ պատրաստելու, արնակը այս ամեն ինչը կդնի սրա մեջ ու լավ կհարի, որ հետո ավելացնենք մսին։ Լավ կլացես, այո։ Մա։ Օքեյ, հա ջան։ Կոնֆետը այն։ Ինչ։ Կոնֆետը այն։ Չեմ հասկանում ինչ ես ասում, անեք ինչ ասում, անգլերեն ա խոսում։ Ինչպես կգրեմ էսին։ Այս փոքրացրա։ Մաքրեք։ Նո, դու հացը կգեր, այս սոխը շատ մեծ սոխ է իմ կարծիքով, գիտես արիսքանը պահեմ, հետո ճաշի մեջ կդնեմ։ Սումնակ ջարդ, օքեյ։ Չէ մի ջարդի, հենց սենց ոնց տեսնում ես, լսրա պրոսեսորի մեջ, սկտորն եմ մի քիչ մանրացնեմ, հա, դրանք դիր, հա, ինչ է ասում, բան էի ասում, հա, բերեցի շաքարավազը, աչքաչափով եմ անելու, մի քիչ շատ եմ անում բաղադրատոմսից, որտեղ մեզ միշտ քչություն է անում, լավ մաջուր, բայց բաղադրատոմսը նորմալ չափի բաղադրատոմս կգրեմ, սա այսպես արագ հնցում եմ ու խմորը ենքանը հանգստանալու, ինչքան որ այդ ընթացքում միսը պատրաստվի, շատ լավ կլինի, որ միսն էլ մի քիչ ոնց որ բան լինի, մարինատ լինի այդ համերը իրար հետ,
բան լինեն ու խմում են։ Մի քիչ հանգստանա ու կարող ենք արդեն պատրաստել։ Սպասում ես ես սրանից դիմեջը։ Հո բանը։ Հո չէ, մի ճաշի գթալի ծավել։ Գիտես ճաշի գթալը որն է։ Ինչ ցույց տալու փոխարեն։ Ինչ պապա է սիրած ճաշը։ Դեռ լավ չի մանրացել, բայց ավելացնելու բաներ էլ ունենք։ Կանաչին ավելացրա, այս պղպեղը, մի քիչ աղ, սա էլ ավելացրա, սա էլ։ Հա, քո ճաշակով ավելացրա տղես։ Այսօ քո պատրաստած լամաջուն ենք ուտելու։ Տեսնենք կուտի։ Կուտի, տղես, կուտի։ Չի ուտում, ես ամ բոլորը ես եմ ուտելու։ Ինքը լավ ախորժակ ունի երեխան։ Հանա, հիմա դու անչափահաս ես, թինեջեր ես։ Yeah, I guess. Հա, անչափահասներ շատ լավ ախորժակ ունեն, դա։ Սիգարիկա։ Չէ, հա, մի ճաշի գթալից մի քիչ ավել դեր տղես։ Ուհ, դեր։ Ստեղ ավտոմատ մածուկն է ավելացնում, խմորնել համարյա պատրաստա։ Չկպչող, մի քիչ ավելի պնդոտ խմորա լինելու, ոչ թե փափլիկ։ Ալյուրը մի քիչ ավելա պետք դնել։ Խմորը պատրաստա, կդնեմ կհասնի մի քիչ, ավճիշտ կհանգստանա։ Սա այսպես, սա էլ իրար հետ կխառնենք, կավելացնենք մսին ու լավ կտրորենք։ Խառնուրդը ավելացնում ենք մսին ու շատ կարևոր է, այսինքն սովորաբար եթե լոլիկի սոս եմ ունենում, այդ թանձր սոսը, դա եմ դնում։ Այս անգամ չունեի, մենակ մածուկը դրեցի, բայց կարևորը որ այս մսի texture consistency, որ փափլիկ լինի ու համարյա բանը հենց մածուկի պես քսվի խմորի վրա։ Շատ կարևոր։ Ուրեմն, եթե պետք լինի ջուր ավելացնել, որ ավելի այդ խտությունը պակասացնել, ջուրը կավելացնենք։ Տղես, ձեռնոցը հագնում ես ու լավ խառնում ես։ Կնայեմ, եթե միսը պնդոտ է եղել, մի քիչ էլ ջուր կավելացնեմ։ Ձախլիկ ես։ Հա։ Մոռացել եի, հա։ Մոռացել։ Մոռացել եի, որ ձախլիկա։ Ինչ է ձախ ձեռքին հագնում։ Լիլիթն ու Արնակը ձախլիկ են։ Որո՞նք։ Այսինքն ցանկ։ Okay, es lav kharmin khmoris hangestanuma u katsaya petk linelu amena shata amena hamov lamajun patrastmem tavayi mech et amena hamov amena hyutegn a sens shat lavna linum hamel asenk arnaka da e sirum amusine sagli shat sirume choratsats tav jerotsi mech tkhvatsa mi khoskov yerkusnel patrastelu enk esor tsuts ktank te ons et hech giteik այսպես թանձրությունն եմ ուզում տեսնել, ասենց շատ թույլիկ մի բան ա լինում, քսուկի նման ոնց որ։ Պատրաստ եք մոռանաք աղը տեսնել ու մի քիչ էլ բան լցրեցի, ինչ էր, կորիանդր, համենի չորացած փոշին, ինչ սիրում եք կարող եք ձեր մսի մեջ ավելացնել։ Ինձ որ ոչ մի, ասեմ, կանոն ու հատուկ բան չկա, որ սա պարտադիր է, հա, սխտորը պարտադիր է, միսը, միսն էլ է պարտադիր։ Ուզում ասեմ, ձեր ճաշակով կարող եք ինչ-որ համեմունքներ ավելացնել, ավելի լավը կդառնա մսի համը։ Խմորս էլ արդեն պատրաստ եմ ու հա, լավ կլինի խմորնել մի 30 րոպե հանգստանա, միսն էլ մի ասենք մի 20-30 րոպե սառնարանում մարինադ բան լինի ոնց որ։ Ոնց ենք պատրաստում, արդեն թավան սկսել եմ տակացնել ու չկպչող թավա է պետք։ Ինչ շա, Արնակ ջան, երևի արդեն դու գնաս ու սպասես քո ուտելիքին։ Պատվերը տվել ես ու սպասես։ Ընկույզի չափով, այսինքն շատ փոքր գնդիկներ ենք անում, մեկ-մեկ, որ ժամանակս քիչ է, մեծ, շատ մեծ լամաջուններ եմ անում, այնքան լավ է ստացվում, շատ արագ վերջացնում եմ, հետո կտրատում եմ, ոնց որ փիցայի պես մի քիչ փաթաթելով ուտում եմ։ Շատ
ես ինչ անում եմ, միշտ դրա արագ տարբերակն եմ սովորաբար անում։ Ու լամաջույն խմորը ալյու շատ է սիրում։ Տեղը տեղին ալյուր ենք անում սեղանի վրա։ Ու բարակ բացում ենք։ Հիմա համել ջեռոցն եմ սկսել տաքացնել։ Ջեռոցը լավ տաք պետք է լինի, երևի 220 ամենաբարձրը։ Ու սովորաբար թխում եմ վերև, ոչ թե կենտրոնում, այլ ոնց որ մի շարք վերև կենտրոնից։ Այդպես։ Իսկ թավայի մեջ փակ բերանով թավայա պետք։ Հիմա մի հատ թավայի մեջ կանեմ, հետո արդեն կթխեմ մնացածն էլ։ Ինչքան բարակ, այնքան լավ, հատկապես ծայրերը։ Մեսի փոքր եղավս մեկը։ Հիմա մետ արակ ես մի հատը անեմ, թո տղաս ուտին ավսը կոտրե, ես կան աշխատելա։ Ես ճաշի գթալով է հենց վերցնում ենք ու բարակ սիրուն տարածում ենք։ Այսպես։ Հուշճան բան ես ուզում այս։ Ու հենց մի անգամ ես այսպես դնում եմ թավայի մեջ։ Եփվելու է փակված։ Հենց որ արդեն տեսնեք պղպջակները առաջանում, արդեն կհասկանաք, որ պատրաստ է։ Միսնել արդեն ճճճտ, այսպես յուղերը, հյութերը սկսելու են ճճճտալ, ճպճպալ։ Մի, ոնց ասեմ, 2-3 րոպե։ Սովորաբար նայում եմ, կող արագ պատրաստում եմ, այն կողմի վրա պատրաստում եմ, վերում ես կողմի վրա թխում եմ, այն կողմի վրա արնակը ուտում եմ։ Այդ ինձ արագ շղթայական է մեր մոտ լամաջում պատրաստվում։ Մի քանի հատ արագ-արագ անեմ։ Պատրաստ է, 2 րոպե էլ չտևեց։ Այսինքն որ բարձրացնում եք, տակը տեսնում եք, թխվել եք։ Բջակները ամեն ինչ տեղը-տեղին։ Անակ տակ-տակ ես ուտելու, անակ ես քիչ էլ սպասում, որ մի քիչ սառի։ Անակ, ինչ է լացում բեկը։ Lilith's winning. Okay, բազա։ Okay, սա մեր արտավս։ Հələ համը ասա։ Իսկ ես քնել ամեն ինչը։ Կուսա, կուսա։ Շատ լավ նա։ Շատ լավ ինչը։ Ինչ-որ սոկե։ Մնացածն էլ կթխեմ, թխելն էլ ոնց մոտավորապես ասենք նայելով թխելն էլ եմ նայում ջերմաստիճանը ոնց է, ոնց չի, երևի մի 5-7 րոպե է թխվում։ Համուա։ Աղը լավ է արմա։ Կիտրոն, ես սիրում եմ աղ։ Ես կիտրոնով եմ սիրում, կիտրոնի թարմ հյութով ու բանով, այս սրանով, ինչքան եմ սիրում։ Մաղադանոսով մեջը փաթաթած։ Շատ համուա։ Գիտոնել եմ համել, ու ես մորացել եմ պակետը։ Okay, այս թխվածներն էլ ցույց կտամ ու կվերջացնենք, ու մենք արդեն հանգիստ լավ հաց կուտենք այսօր։ Կեսս։ Համալա։ Okay, շատ անեմ եմ խանի հատ։ Որոշեցի մեծնել թխեմ մի անգամից։ Վերջացնենք նա, այնքան շոգ է հեչ կրակ վառելու, օջախ միացնելու տրամադրություն չկա, առանց էդ էլ տրամադրություն սենց թենց չկա։ Այսել է սենց։ Ու լավ ալյուրոտեք, որտև կպչուն խմոր է, որ թխվում է, կպչունություն ունի։ Այդ կդնեմ, կթխեմ, արդեն պարզ է երևի բոլորիդ էլ, ոնց հա պատրաստում, բաներ կան, իրոք բաներ կան, որ հեչ բաղադրա տոմսի կարիք չկա, ու չկա կոնքրետ մեզ նմանների համար, հայերի համար, նկատի ունեմ, ասենք, օտարները պարտադի շատ մանամասը պետք է ասես, ինչին ոնց, քանի գրամ, քանի միլիգրամ, ասենք մենք ֆայմով ազգ ենք, էլի, ֆայմով ենք, բայց բախտներս չի բերել շատ հարցերում։ Այսպես, տանեմ թխեմ ու կվերադառնամ։
մեր ընտիր տնական լամաջուն պատրաստ է։ Այսքան բան հեշտ ու ժամանակատար process է, բայց արժում է, շատ համեղ է ու խանութինից շատ ավելի լավն է։ Գոնե գիտեք ինչ տեսակ միսերտրի մեջը, գոնե գիտեք ինչ ձեռքերով է պատրաստված։ Այդքան բան, բաղադրատոմսը կգրեմ տեսահոլովակի ներքևում, հարցեր լինեն, ասեք, սիրով կպատասխանեմ, ոնց որ պարտադիր է, որ ուտեի, հետո խոսի։ Այդքան բան, բաժանորդագրվեք, շնորհակալ եմ, միացեք, կհանդիպենք։ Yes, Jim.